Արցախա-ադրբեջանական պատերազմի ընթացքում եւ դրանից հետո պարբերաբար հրապարակվում են հայ գերիների մասնակցությամբ տեսանյութեր, սակայն մինչ օրս գերիների կոնկրետ թիվ չի նշվում։ Հայտնի է, որ այն գերազանցում է 100-ը։ Ուր են մեր տղաները, ումից պահանջենք մեր երեխաներին։ Այս հարցադրումներով արդեն մի քանի օր է անհետ կորած զինծառայողների ծնողներն ու հարազատները բողոքի ցույց են անում պաշտպանության նախարարության շենքի դիմաց։ Հիմա ուր են այդ երեխեքը։ Ուր են, ժողովուրդ ջան, մի հատ գոնե մեր երեխեքին գտնեն։ Մի բան ասեք, մի խաբեք, ուղղակի խնդրում եմ, մի խաբեք, թող մի փչեք ժողովուրդին։ Մի խաբեք, ժողովրդին մի խաբեք։ Երեխային կորցրե ժողովուրդ։ Մի ամիս է, 40 օր է մենք այդտեղ ամեն օր գալիս ենք, լսում ենք, այս վերջի 10 օրը մեզ ասում են, գիտեք ինչ կա, մենք աշխատում ենք, խնդրում ենք մեզ մի խանգարեք։ Մարտական գործողությունների ընթացքում գերեվարված անհետ կորած զինծառայողների եւ այլ անձանց հանձնաժողովի նախագահ գնդապետ Վիտալի Ոսկանյանը տեղեկացրեց, որ հանձնաժողովը ստեղծվել է նոյեմբերի 3-ին։ Դրա նպատակն է հավաքագրել բոլոր տվյալները։ Ծնողների հետ էլ մշտական կապի մեջ են։ Ամեն զինվորի քաղաքացական անձի մասով, որի մասով ունենք տվյալներ, ստեղծվում է անձնական գործեր։ Բոլոր ծնողները նշում են, որտեղ է դեպքը տեղի ունեցել, այդ տեղի ունեցած դեպքի մասով, որ պահին, որ հեռախոսն է գտնվել զինվորի մոտ կամ սպայի մոտ, այն վերածում ենք քարտեզի վրա, համեմատում ենք մեր տվյալների վրա եւ պատրաստել ենք բազա, նաեւ էլեկտրոնային։ Այս պահի դրությամբ տվյալների մասով չեմ կարող ասել, որտեղ գործընթացը շարունակվում է։ Գնդապետ Ոսկանյանը հավելեց, որ մեծ քանակով ապատեղեկատվություն էլ կա, որը տարածում է հակառակորդը։ Բազմաթիվ զանգեր, հաղորդագրություններ, այս գործով օգնում է նաև ազգային անվտանգության ծառայությունը։ Կարմիր խաչի միջազգային կոմիտեն հոկտեմբեր-նոյեմբեր ամիսներին կարողացել է այցելել կողմերում պահվող գերիներին, մշտադիտարկելու նրանց նկատմամբ վերաբերմունքն ու պահման պայմանները, ինչպես նաև հնարավորություն տալու գերիներին կապի մեջ մնալ հարազատների հետ, ասում է Կարմիր Խաչի հայաստանյան գրասենյակի մամուլի պատասխանատու Զառա Ամատունին, հավելելով, որ իրենք իրավասու չեն տրամադրել տեղեկություն գերեվարված անձանց քանակի վերաբերյալ։ Պետք է մի փոքր համբերություն, որովհետև դա երկար պրոցես է, ես 1-2 օրվա մասին իսկ զաներ հնարավոր խոսքը չէր գնում, որովհետև սա նորական աշխատանքներ են, որոնց հաջորդում է դուրս բերման արտահանման պրոցեսը, որին հաջորդում է հնագանացման գործընթացը եւ իհարկե տարածքը, որը այդքան էլ երիանական պայմանները, ինչպես նաեւ բոլոր խնդիրները կապված տեղում եղած չպայթազ դինամիկի հետ, ռիսկերը, թիմերի համար, որոնք աշխատում են տեղում, այդ բոլորը ցավոք արդեն ժամանակի տեղեկության վրա գործընթացների։ Գերիների իրավունքների պաշտպանության գործին են լծված նաև իրավապաշտպաններ եւ փաստաբաններ։ Իրավապաշտպան Արտակ Զեյնալյանն ու փաստաբան Սիրանուշ Սահակյանը դիմումներ են ներկայացրել Մարդու իրավունքների Եվրոպական դատարան, որոնք Եվրոպական դատարանը բավարարել է եւ հրատապ միջոց կիրառել։ Եվրոպական դատարանն Ադրբեջանի կառավարությունից պահանջել է փաստաթղթավորված տեղեկություն նրանց գերեվարման փաստի, գտնվելու վայրի, պահման պայմանների եւ բժշկական սպասարկման վերաբերյալ։ Արցախյան պատերազմում գերեվարված անհետ կորած զինվորականների եւ քաղաքացիական անձանց ընտանիքների անդամների հետ նոյեմբերի 23-ին հանդիպել է նաեւ վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Վերջինիս խոսքով հանդիպումները կլինեն շարունակական։ Իդեպ Կարմիր Խաչի միջազգային կոմիտեն մտադիր է ընդլայնել իր ներկայությունը Լեռնային Ղարաբաղում, անձնակազմ ավելացնելով 400-ից 500 հոգով։ Կարապատկվելու է հակամարտության գոտում աշխատող առաքելությանը տրամադրվող բյուջեն։ Ռուսական RBK գործակալությանը տված հարցազրույցում Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի նախագահ Պետեր Մաուրերը հայտարարել է, որ այս փուլում Ղարաբաղյան հակամարտության գոտում անհրաժեշտ է, որքան հնարավոր է, շուտ սկսել մարմինների որոնման եւ նույնականացման գործընթացը։ Հակառակ դեպքում հնարավոր են բացասական հետևանքներ։